Yunan Katolicismleri և հետադրությունները տեսեք, մի մարդ ու դնենք, հաղթենք բոլորս միանանք, ազգը կառուցենք։ Բայց ես ուրիշ չէի ասել։ Դուք դες ինչ է որ այսօր Ադրբեջանը ասում է՝ «Վաղը սակվել, սննակվել»։ Ես չտեսա մի խնդիր, որ անդադ հայում, անդադ ինչ ասես ասում են։ Ինչ դա խաղաղության դա պայմանագիր։ Որ նայում են թե ինչ ասում Ադրբեջանը Թուրքիա ղեկավարությանը, դուք չեմ, ո՞նց եք տեսնում դա։ Եվ որ ասում են Երևանը մերն է, Սևանը մերն է, մեզ վախացում են։ Այսօրվա իշխանությունները բոլոր պայմանները ստեղծում են, որ մենք վախենանք։ Իրանք երբևիցե չեն ասում, մենք կաջ ենք, մենք կհաղթենք, մենք ունենք մեր ծրագրերը, մենք հետ ենք վերադարձնելու Ղարաբաղը։ Ամբողջ ոչ մի այսօրվա տարածքները, ինքը շրջանը, Սուշները, մնացած Գետաշը, մնացած շրջաններն էլ հետը, մենք հետ ենք վերադարձնելու։ Երևանն են հանձնում արդեն։ Դա ահա, Երևանն է, բայց ունենք, մեզ վախացում են։ Մենք մի հատ երիտասարդություն ենք դաստիարակում, որ մեր հանձնելը, օրինակ եք ծառով, դա է մեր ապագա։ Միրոս է խաղաղություն, ես էլ եմ ասում, խաղաղություն, կամ մի մարդ, որ խաղաղություն չի ուզում, ես դες մարդ չեմ պատկերացնում, ես կար մոտ 165 պետությունում եղել եմ, ուսումնասիրել եմ, նայել եմ, որտեղ հետաքրքիր է, այստեղ այնտեղ ոնց ա, մեր մոտ ոնց ա, ինչ կա տարբերություն, սիրում եմ համտարբերությունը, հետո ես սիրում եմ նկատելը, նայելը, ոչ թե գնամ գամ, այ ուսումնասիրեմ գամ, պատկերացնեմ տեսնեմ, ծառի ճյուղը, բույսը, փոքր ծաղիկը, մարդը, տրադիցիան այդ երկրի, առավելությունը, այդ ամեն ինչ, որ տեսնում ես այդ ամեն ինչը, ասենք, չկա մի մարդ, ես որ ասի, ես խաղաղություն չեմ ուզում, հիմա հարց առաջանում, ի՞նչ գնով խաղաղություն, Թուրքիա սահմանը բացեք, ո՞վ ասում չբացեք, բայց ի՞նչ գնով, ի՞նչ չա տալիս մեզ, էիք մի հատ դնենք ուսումնասիրենք, էիք քննարկենք, էիք փորձագետներին վերցնենք, մի խումբ մարդիկ հավաքվել են, որ ես չեմ տեսել, որ իրանք այդ խումբ մարդիկ իրանք կյանքի մեջ մի ուրց է այդպիսի խնդիր են լուծել, կամ համապատասխան այդ կրթությունը ունեն, այդ գործի փորձագետն են, և իրանց արած գործերը բերել են մեծ արդյունքի, և այդ մարդիկ որոշում են, բացեք թե չբացեք, մեզ ասում ես դուք դեմ եք, մենք ոչ մի բան դեմ չենք, մենք դեմ ենք, այսօր տեսեք, ամբողջ ժողովուրդ եթե ուզում եք, այդ մեջ կնստած, եթե ուզում եք մարդը որ իրա սես խաղտվի, անորոշության մեջ դրեք, անորոշության, ամբողջ չենք էլ հասկանում ինչ ասեք, հարցին չեք էլ կարողանում պատասխանել, այդ վերադառնում իմ հարցին, ես փորձեցի, բայց չմիացա, չկարողացա միանալ, դե հիմա ես ասում եմ ինչ եք, էն անում եմ, տեսեք, ես անում եմ, ես ասեցի, ովքեր եմ մասնակցել, դուք ասեք իշխանությունից մեկը կա, ովքեր եմ մասնակցել, այն այսպես ասած, ես էլ ինչ եմ ասում, տեսեք, շատ բարձի հայտարության մեջ ասեցի, սերի քաղաքացիներ, հայ ժողովուրդ, դուք արեք, ես դիկը ժամանակ ունեմ, փողեր ունեմ, ես գամ միանամ ձեզ, ինչ որ ես եմ ասում, դուք ասեք, դուք արեք, այդ ձևի խնդիրը դրեք, ինչ որ դա պետություն կառուցենք, հայրենիք, ես գամ ձեզ միանամ, ես ոչ մի ամբիցիա չունեմ, ես ամբիցիա ունեմ իմ ժողովրդի փրկել, ես ամբիցիա ունեմ իմ ժողովրդի վիճակը լավացնել, ես ամբիցիա ունեմ դրա համար այսօր այս տարեկից խնդիրներ ունենալու, ես եկել եմ այստեղ իմ ժամանակ առողջություն ամեն ինչներ եմ դնում, որ մի բան կարողանամ անել, հետո ես իմ առազդերը, եթե ես մի սխալ բան եմ ասում, դու ասեք, ինչ հետ ինչ ծրագրեր եք իրականացում և այլ և այլ։ Պարոն Աբրամյան, այսինքն նորից փորձելու եք որևէ քաղաքական ուժի հետ համագործակցել կամ քաղաքական դաշտում կոնսոլիդացիա ստեղծել, թե այլևս հիասթափված աշխատել եք միայն փորձագետների ու գիտնականների հետ, և երկրորդ հարց, ճանապարհային քարտեզի առումով, եթե խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհով չգնալ, ապա ինչպես եք դուք տեսնում, հա, այդ ճանապարհը ռևանշ անել, գուցե միանալ միութենական պետությանը Ռուսաստան, Բելարուս, ինչի մասին վերջին շրջանում շատ է խոսվում, արդյոք սա կարող է ելք լինել ստեղծված իրավիճակից։ Սա խառնեցի իրան, իրեք ենքան մեծ խրթիներ է կտնում, որ նոր ասեցի, համար այդ բոլոր հարցերին ձերացածներին ես պատասխանեցի, խաղաղության դեմ, խաղաղության ոչ մեկը դեմ չի կարող լինել, ես դեմ եմ եւ որ ինֆորմացիա չենք, թե մենք ինչ ենք ուզում, ես չեմ կարող ասել, դա ճիշտ է, սխալն է, ես դեմ եմ եւ որ մենք օր-օրի վրա մեզ վախացնում են եւ մեզ հանձնում են, ասում են, դե ինչ ենք ուզում, Թուրքիայի Ադրբեջանի հետ կարող ենք պայքարել, երբեք կարող ենք պայքարել, եթե մենք լինենք համապատասխան ձևով սիստեմային պետություն և մենք աշխատենք այդ պետության իրար հետ միասին պայքարենք և կհաղթենք, ուրեմն առաջի պատերազմի ժամանակ հաղթեց Սովետական Հայաստանի քաղաքացին, Սովետական Հայաստանի քաղաքացին ինչու, որտեղ այն ժամանակ կար տրադիցիա, հարգանք, հայրենիք, սեր, միասնականություն, բարեկամություն, ասում են քաղուրս է եկել, 400 տարվա քաղուրներ են,
Սա չկա, բոլորը նայում են, ամեն ինչ ամեն, սա բոլորս լուս են գալիս։ Երկրորդը, դուք Բելարուսիայի կամ բան միանալը, ես ոչ մի բանի դեմ չեմ։ Էլ եմ ասում, մենակ գործի միտքով մեն, տեսնենք ով ինչ առաջարկում, եկեք քննարկենք, եթե դա մեր անվտանգություն ապահովում է, եթե դուք ասեք, այսօր դուք ինչո՞ւ Ռուսաստանն է, այսօր իրավիճակը, բավարար, այս ասենք, ոչ բավարար չի։ Այսօր մեզ ինչ արժեքում մտնել, ասենք, յուտանական պետության մեջ։ Մեզ հրավիրում են այնտեղ, դու գիտեք, ես Ռուսաստանում չեմ լսել, այդ մեկ։ Երկրորդը, մտնելու համար, որ մենք այնտեղ, ցավ մի դիկա պետություն, որ չերակ ասմով ինստիտուտներ դեռ չէ, մենք էս պետությունը պետք է ինք հաշվարկի, ինչ է տալիս, ինքը պետք է հաշվարկի ասի, սիրելի քաղաքացիներ, հայրենակիցներ, այսօր մեզ առաջարկում, բայց մենք ուզում ենք առաջարկենք միանալ, ասենք այդ Սայուզնի պետության, Բելարուսիա, Ռուսաստան, Հայաստան դառնալ։ Եվ դա մեզ կտա, մենք ուսումնասիրել ենք, տեսեք ես ինչ եմ ասում, դուք չեք լսում իմ ասածները, փորձագետները գալիս են, որոշում են կայացնում, ինքը ուսումնասիրություն ասեցի, մինչև որոշում կայացնելը։ Մենք հետո նայում ենք, ուսումնասիրում ենք, ասում ենք այսքան օգուտ է տալիս, մտնում ենք։ Այսքան էլ տալիս է Եվրոպայի մեջ, բայց եկեք մենք տեսնենք իրեն որտեղ գնանք, եկեք մենք հասկանանք որտեղ ենք ուզում գնալ, եւ ասենք մենք ժողովրդա պետք է գնանք միութենական պետություն։ Դուք եկել եք, ինչ եք ուզում, սա խաղ չի, ես ասում խաղալիք չի, ես ուզում եմ այստեղ կամ այնտեղ։ Եվ քաղաքական հետ կապված է, ի վերջո հավակնություններ ունենալու եք, փորձելու եք քաղաքական դաշտում կոնսոլիդացիա անել, թե այլևս փակված է այդ էջը։ Ես միշտ փորձելու եմ, քան ես ուժ ունեմ, առողջություն ունեմ, փորձելու եմ, քան որ ես իմ մայրենիքը, ինձ ոչինչ պետք չի, ես փակ հարթ ամեն ինչ, ես իմ փողը ձեզ ասում, իմ հնարավորությունները, իմ շրջապատը, տեսեք պետությունների անուններ են տալիս, չէ՞, տեսեք ասենք ովքեր են գալիս, այ կարող եք, ես 18-ին, 19-ին, 20-ին էլի կարող եք գալ, երտեսնել ովքեր են գալիս դա։ Եվ ինչ խնդիրներ ենք մենք քննարկում։ Դա դուրս մարդիկ է, շատ դուրս մարդիկ է։ Դա ձևի մարդիկ հնարավոր չի, ես ինք իրան գա։ Ես ամբիցիան, իմը մի ամբիցիան ունեմ։ Այս երկիրը դառնա մի պետություն, մի իշխանություն, որ աշխատի ժողովրդի համար, ժողովրդի անվտանգության համար, ժողովրդի տնտեսական, սոցիալական խնդիրների լուծման համար։ Եվ կարողան ամնեն այնպիսի միջ, այսօր մեզ խաղոցում, ամնաշատ է երկու աշխարհում մեզ է խաղոցում է, այսօր մեզ է ժամանակ պետք, որ մենք կարողանանք համախմբենք, ստեղծենք այդ հզոր պետությունը, եթե ասեք կարող եք, այո ասում եմ, 100 անգամ կարող եք, մեր ժողովրդը հավատքը կորցրել է, ինքը չի պատկերացնում կարող է, եւ որ այսօր 10 դոլարը բերում են տալիս են, չէ, այդ մարդը չի կարողանում ուրիշ ձևի մտածել։ Տեսեք ես ինչ եմ արել, չէ՞, եկել էի ուր ընտրություններին, չոր մեկ է տղային չեն ճանաչում է, օգնում է, որ պաշտպանում է։ Միան ինք եք կավասը ծամածայինը, ես, որ բոլորը դեմ լինեն, ես անելու եմ, որտեղ իմ առազներ իրանց հետ կախված չի, ինչքան իրանք անում են ժողովրդը, ես մեր ժողովրդը ես վիճակի մեջ է, ինձ ոչինչ պետք չի, մենք չի պատկերացնում մեր ժողովրդը, թե ինչ է դա, մենք բերել ենք այս ժողովրդի, մեր ժողովրդի մի այնպիսի վատ վիճակի մեջ, անորոշության մեջ, այդ մեր խելով, լավ ժողովրդի, հետո ես ինչ եղել, ինադան եմ չգամ, տես բան կամ, տես բան չկես, մեր հայ ժողովրդը չեմ նեղանում, եվ որ այդքան հայում են, չեմ նեղանում, այդ ինչը նեղանամ, ինչը նեղանամ մեր մարդկանցից, որ խելոք, որ լավ վիճակը նեն չեն արվել, ես անելու եմ, ես փորձելու եմ փոխեմ։ Իշխանապողության հնարավորություն տեսնում եք։ Իշխանության հնարավորություն դուք եք։ Իշխանապողության։ Այդ թող ինձ գա ասիս ծրագիրը սայա, սայա եմ անում, ես գնամ միանամ, հստակ, թող ասեմ, գնամ միանամ, ես էլ ասում եմ մեկ եք, ես ասում եմ, չիմ ծրագիրը, ինչ եմ ճանկում, Արարատյան Ալյանս ինստիտուտը, սա մի կենտրոնա, որ գրում հայ ժողովրդի ճանապարհային կարտեզը, բան եք ասել, եկեք ասել, չէ, տեսեք ինչ է, դրանցից չեմ ասում, ասում եմ, հենց որ հիմա վերջացել չէ, բոլորին ուղարկելու է, բա վերցրեք արեք, բա միտքը ձեզ տալիս եմ, ամենաթանկ բան դա միտքն է, տեսա, բա միտքը տալիս եմ, մեխանիզմը տալիս եմ, բա դուք վերցրեք արեք։ Պարոն Աբրամյան, վերջացնեք երկար եք, ասեք հնամարդությունը, երկու հարց կա, մեկ ես ունեմ, մեկներ ես ասեք, հարցը հետևյալն է, որպես Ռուսաստանում հայրենության նախագահ, ես պատերազմական վիճակը որ կա, մոբիլիզացիա, դուք երեք կուրս եք, հայերի
ատերազմով։ Հաստատ այն կողմից էլ հայտեր չկարող Ուկրաինա գումիշ չգիտեք, բայց Ռուսաստանի կողմից կապ կային հայերի հետ, որոնք այդտեղ հիմա արդեն